Բարև ձեզ, հարգելի ուղդիրներ, վանաձայն են ձեզ ենք հայկական աշխարհի լուրեր։ Երեք երեգոյան Մեծիդանի Գիլիգիո Կաթողիկոսության Անտիլիասի Մայրաբանկը հանդիսավայր դարձավ հայ եկեղեցու ամենամեծ ունիվիրական արարողությունները մեկուն՝ Մյուրոնօրհնեկի։ 1936-ին վեր Անտիլիասի մեջ կատարված են 11 Մյուրոնօրհներ, Երևանը 12-րդներ եւ միաժամանակ 5-րդը նորին Սուրբ Օծություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոսի ծերամբ։ Երեգոյան ժամի 7-ին Արամ առաջին վեհապարը եպիսկոպոսի հանդերձավորումներով դուրս եկավ վեհարանեն գլխավորելու և նախակայելու Սրբալույս Միլոնի օրհնության հայրապետական շքերթն ու արարողությունը։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի աճը բաբանող պատմական արգղը շալգող երկու հոգևորականներ, Սուրբ Էջմիածինի Միլոնը, Հին Միլոնը, Փալասանը և Վարդի յուղը բռնող եպիսկոպոսներ և միապան հայրեր, հանդիսավոր թափոր կազմած հասան մայր տաճարի մուտքին և բարձրացան Սուրբ խորան։ Սրբալույս Միլոնի օրհնության արարողության նախակահեց Արամ առաջին Կաթողիկոսը։ Մեծիդանեն Գիլիգիո Կաթողիկոսության թեմակալ առաջնորդներու շարքին սրբազան արարողության իրենց մասնակցությունը բերին ամենայն հայոց կաթողիկոսության ներկայացուցիչներ՝ Մուշեղ եպիսկոպոս Բաբայան և Վրտանես եպիսկոպոս Աբրահամյան, իսկ Կոստանդնուպոլսո հայոց պատրիարքութենեն Արամ արքեպիսկոպոս Աթեշյան։ Սրբազան արարողության ներկա և աղոտագից էին զանազան եկեղեցիներու ներկայացուցիչներ, ներկայ էին նաև վերական պարսասիջան անձնավորություններ, միություններու ներկայացուցիչներ և մեծ թիվով հավատացյալ ուխտավորներ։ Միրոնօրհնության գնկահայրությունը ստանցնած էր Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային վարչության փոխադենաբեր Մհեր Դեր Հովաննեսյան։ Միրոնօրհներքի արարողության երկեցողությունը կատարեց Կաթողիկոսարանի շնորհալի երգչախումբը։ Արարողությունը ընթացավ աստվածաշնչական և աղոթներու ընթերցումներով վեհապար հայրապետին ու մասնագից եպիսկոպոսներու կողմէ։ Հանդիսավոր գերբով բացվեցավ Սրբալույս Միլոնի պատմական գաթսային գապարիչը և արարողաբետ Մագար եպիսկոպոս Աշկարյանի հրավերով եպիսկոպոսներ հերթապար վեհապար հայրապետին հանձնեցին Անուշապույր Վարդի յուղն ու պալասանը, որ հատուկ աղոթներու ընթերցումով Արամ առաջին Կաթողիկոս խառնեց նոր Միլոնին, ապա աննոր Միլոնին խառնեց Սուրբ Էջմիածինի Միլոնը ի նշան հայ եկեղեցու անկապտելի միության, և վերջապես Միլոնատապ աղավնիին ընդմեջեն վեհապարը հեղուց երամեծար հայրապետներուն ձեռքով պատրաստված Հին Միլոնը, ավարդին Արամ առաջին Կաթողիկոսը հայ եկեղեցու հավատքի հոր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետի աճով օրհնեց Միլոնը և ներկա հազարավոր ժողովուրդը։ Կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին ողջույնի խոսքը փոխանցեց Մուշեղ եպիսկոպոս Բաբայան, ան Արամ առաջին վեհապար հայրապետին փոխանցեց եղբայրական ողջույնները, իսկ ներկա հոգևորականաց դասուն և հավատացյալ ժողովուրդին հայրապետական օրհնությունները և սերը։ Հոգեբարար արարողության ավարտին սրբազնագույն հայրապետը բազմահազար ներկա հավատացյալներուն և արբանյակային ուղղակի հերարձակումի ճամփով աշխարհի 4 ծակերու մեր ժողովրդի զավակներուն հղեց իր հայրապետական հոգեշունչ պատկամը։ Խոսելով Սուրբ Միլոնի մասին, անհսավ «Սոս ծիսական արարողությունը չէ Միլոնի օրհնությունը, ան Աստծո էջքն է երգիր ու մարդուն բարձրացումը երգինք»։ Վեհապար հայրապետը իր խոսքը շարունակելով հայտնեց՝ «Միլոնապույր այս բահը մեր հոգևոր կյանքի վերանորոգման, մեր ազգային ինքնության վերահաստատման բահ է ու միաժամանակ երկնային հրավեր ազգին միլոնատրոշ զավակներուն»։ Իր պատկամի ավարտին Արամ առաջին Կաթողիկոս աղոտ վերարակեց ամենագալ Աստծո, խնդրելով Սուրբ Հոգու շնորհները։ Ողջույնի խոսք արդասանեց ասորի եկեղեցու պետ Աֆրամ II պատրիարքը։ Ֆրանցիսկոս Բաբին ողջույնի խոսք արդասանեց բաբական ներկայացուցիչը։ Սրբալույս Միլոնի օրհնության արարողությունը իր ավարտին հասավ վեհապար հայրապետին բաբանիչ աղոթքով, գիրիգյա կայլերքով և իվեհ պարծանց ու գիրիգյան ուխտի հայրապետական մաղթերքերով։ Վեհարանի մուտքին վեհապար հայրապետը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետին աճով օրհնեց հավատացյալ ներկա ժողովուրդը։ Նոր Միլոնի օրհնությունը կալիք օրերուն մեր եկեղեցիներու ճամփով կփաշխվի աշխարհասպյուր մեր ժողովրդին, դառնալով քրիստոնեական հավատքի և ազգային կիրակցության, հոգեգան ամրության և ածկի ամբողջականության գնիկ, յուրաքանչյուր հայու ճակատին, դառնա ուժ, զորության, ինքնավստահության, դեպի աբական այելու ինքնավստահությամբ և լավատեսությամբ։
Երեք մեկ հուլիսին Ֆրանսայի հրաբարագին վրա դեղի ունեցավ Թիմատրություն շարժման հանրահավաքը։ Ելույթներ ունեցան ընդդիմադիր պատգամավորներ Վահե Հակոբյան, Արամ Վարդևանյան, Դիկրան Աբրահամյան, ուսուցչուհի Հասմիկ Հարությունյան և Կաշատաղի Աղավնու համայնքի համայնքաբեթ Անդրանիկ Ճավուշյան։ Այսօր այս ազգային հայտարարությունը համարվող իշխանությունները իրենց ընկալումով նիստ հրավիրած են և ինձ ու Իշխան Սահատերյանին պաշտոնեն զրկած են իր ելույթին ասավ Վահե Հակոբյան։ Այս հարված էր խորհրդարանի մշակույթի վրա, բայց մենք որևէ բան չունենք մտածելու, թող մտածեն Նիկոլը և իրեն զբաղվող դիմագիցները, միջազգային գարույցները, որոնք կշարունակեն լուր մնալ։ Մենք մտածելու ոչինչ ունենք, եթե կգարձեն, թե այսպես կշեղեն, մեզի հետ կբահեն մեր օրագարկեն, չարաչար կսխալին, մենք մեր պայքարը պիտի շարունակենք ասավ ան։ Աբա ելույթ ունեցավ Աղավնոյի համայնքաբեթ Անդրանիկ Ճավուշյան։ Ինչ որ մեկը պիտի որոշե մենք ուր պիտի ապրինք, ինչպես ապրինք և այլն։ Այս դիճողական թիրքը, որ անընդհատ գզիչի հողեր, այդ մանդատը իրեն ոչ ոք տված է։ Մենք թույլ չենք տար, որ ինքը մեր ճակատագիրով որոշումներ կայացնե։ Արցախի հողը համահայկական հող է, որ կպատկանի Հայաստանին, Արցախին, Սփյուռքին, այդ չի գրնար իր սեփականությունը ըլլալ։ Աբա պեմահարտակ պարսացավ հոյտա կերակույն մարմինի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյան, անհայտարարեց Արցախի և Հայաստանի միջև գաբը ապահովելու համար Լաչինի միջանցքի երկայնքով նոր երթուղի նախագիծը պետք է հաստատվեր գողմերու համաձայնությամբ, երբ, ուր և ինչ մակարդակով համաձայնություններ ձեռք բերված են, կան համաձայնություններ և ստորագրված են։ Մենք կբնտենք, որ այս իշխանությունները գրգին ժողովրդի թիկունքին ձեռք բերած են պայմանավորվածություն վերցորը հանձնելու նկատմամբ։ Իշխան Սաղաթելյան շեշտեց, Ադրբեջանը մինչ այժմ չկատարած իր բարդավորությունները, որոնց շարքին ռազմակերիներու վերադարձը, ավելին խախտած է երագողմ համաձայնագիրի բազմատիպ գեդեր։ Ինչպես կլա, որ հայկական գողմը հետևողականորեն գիրականացնե համաձայնագիրի գեդերը, իսկ Ադրբեջանը ոչ, որովհետև կառավարության շենքի մեջ նստած են դավաճաններ, որոնք կսակարգեն Ադրբեջանի շահերը, ասավ ան։ Այնուհետև ան հանրահավաքի մասնակիցներուն հրավիրեց երթի։ Թիմադրություն շարժման մասնակիցները գանկարին կառավարական առանձնատուներու մոտ, ուր ոստիկանները շղթա կազմած էին։ Ֆրանսայի հրապարակին վրա հանրահավաքը շարունակվեցավ, ելույթ ունեցավ Իշխան Սաղաթելյան, ան ներկայացուց, որ հարաճիգա ընելիքները և նախադեսված միջոցառումները։ 5 հուլիսին սահմանադրության օրը երթ կնախադեսվի ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության սահմանադրության և բերական խորհրդանիշներուն, հայտնեց Սաղաթելյան։ Հայաստանի մեջ 3 իմ քայլական իշխանությունը երկրի սահմանադրության և ժողովրդավարության հարվածող նոր քայլ մարավ, երբ ասկային ժողովեն ներս մեզամասնության կամքը բարդատրող նախաձեռնությամբ Իշխան Սաղաթելյանն ու Վահե Հակոբյանը հերացուց ասկային ժողովի իրենց վարած պաշտոններեն։ Երկրի իսկական խնդիրները մեկ կողմ ցկած, քաղաքական մեզամասնությունը ըստ երևույթին սպաղած է ընդդիմության դեմ իր շղթայազերծած պատերազմով, դարձյալ ուշադրությունը շեղելով հայրենիքի հիմնական հարցերեն, նոր հողադարացներու գորուստեն, Արցախի հայատապումեն և Հայաստանի ասկային անվտանգության սպառնացող լուրջ վտանգներեն։ Ընդդիմադիր պատգամավորները պաշտոնները հերացնելու այս քայլը պաստորեն ոչ թե ենթակայաներեն գխել է թիրք ու հանգամանք, այլ գխել է զանոնք ընդրած հարյուրազարավոր քաղաքացիներու ազատ կամքի արդահայրությունը, ինչ որ բռնաբերական իշխանությանը վարկակիցն է և հետևաբար անընդունելի և մերժելի է։ Հայաստան և Բալիմունեմ խմբակցությունները հայտարարությունը հղած են, որ գսե։ Սիրելի հայրենագիցներ, ինչպես արդեն հայտնի է, օրվան իշխանությունները ասկային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանին և ասկային ժողովի դնդեսական հարցերու մշտական հանձնաժողովի նախագահ Վահե Հակոբյանին պաշտոններեն հետ կանչելու որոշումներ ընդունեցին։ Այս մեկը կկատարվի անվտանգային մարտահրավերներեն, պատերազմի իրենց իսկ հայտարարած հնարավոր սպառնալիքեն, փերձորի խնդիրեն, նոր զիջումներեն, ռազմակերիներուն մինչ օրս հայրենիք չվերադարձնելու խնդիրեն, հանրությանը շեղելու համար։ Խորհրդարան ներտալու առաջին իսկ օրեն հայտարարած էինք, որ ասկային ժողովի վարչական պաշտոնները մեզի համար ինքնանպատակ չեն, ընդդիմադիր գործունեության օժանդակելու գործիք են, ինչ կփխի սահմանադրութենեն և ժողովրդի դված կվեեն։ Փաստ է, որ օրվան իշխանությունները դևական ժամանակ է չրափաժան գծած են սահմանադրութենեն անկախության հռչակագիրեն և օրինականութենեն առհասարակ։ Այս և ադոր նախորդած վարկակիզը գայուն բռնաբերության ցուցիչ է, ինչը աննախադեպ է, մյուս կողմենալ Հայաստանի մեջ ավելի գխորանա քաղաքական ճգնաժամը։
միջազգային հանրությունը համառորեն գործել չնկատել արգա իրավիճակը, մինչդեռ իշխանության այսպիսի վարկակիցին պետք է հետևեր գդրուկ և անմիջական արձագանք. Այս վարկակիցով օրվան իշխանությունները ևս մեկ անգամ կհաստատեն, որ իրենք մտահոգված են բացառապես պաշտոններով, զբաղված հետապնդումներով, զուրկ երկրի առջև ծառացած մարտահրավերներուն դիմակայելու որևէ հնարավորություն չեն ներկայացնել Հայաստանի ու Արցախի շահերը, իսկ այս պայմաններում մեջ հերացումը անխուսափելի է. Այլ լուրերու ծիրեն ներս, հանուն Մեզիդան ընգիրիգյո Արամ առաջին վեհապար հայրավելին, Մեզիդան ընգիրիգյո կաթողիկոսությունը իր մասնակցությունը բերավ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգապարծուներու խորհրդի 31-րդ նիստին 25 հունիս 2022-ին Երևանի մեջ։ Կաթողիկոսությունը ներկայացուց Շահան արքեպիսկոպոս Սարգսյան, ժողովը կնարգեց օրագարկի 3 նյութեր, գործադիր դնորենի 2021-ի գործունեության հաշվետվությունը, դարեկան 2021-ի նյութական հաշվետվությունը և կանոնատկության փոփոխության հարցը, ժողովը համապատասխան դնորինումներ կատարեց։ Այս ժողովին առընդեր Շահան Սրբազան հանդիպումներ ունեցավ հատկապես ամենայն հայոց քարիքին երկրորդ վեհապար հայրաբերին հետ, փոխանցելով վեհապար հայրաբերին եղբայրական ողջույնները, իսկ այլ առիթով այցելեց Սուրյո հանրապետության նորանշանակ դեսպան դոկտոր Նորա Արիսյանին, որուն փոխանցեց Արամ առաջին վեհապարին շնորհավորությունները դեսպանական նոր պաշտոնին և բարի ծառայությամբ հաջողություն մաղթեց։ Շնորհակալ ենք, հարգելի ուղդիրներ, վանացայնեն ձեզ հետ էինք հայկական աշխարհի լուրերով։